Հարգելի բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար մեր մշտական գործընկերներին, գրատամիջոցին, հանրությանը շատ երկար ժամանակ նաև չենք տեղեկացրել, թե ինչ է կատարվում Գրիգորի Խաչատուրովի պայմանակարոններն ասած վերաբերյալ գործով, հաշվի առնելով նաև, որ դատական նիստերը ոչ մեր կամքով դրամփակության ռեժիմով են ընդունել, կարծում ենք, որ կարևոր ասելիք կա այս ժամանակատարածում կուտակվածի և տեղ ունեցածի վերաբերյալ մի քանի նշումներ կանեմ, որոնք, որ կարծում եմ, հետարքիր կլինի պատկերացնելու համար, թե ընդհանրապես դատական համակարգում ինչ է կատարվում. Այս մամուլիսը, այսպես ասած, վերնագրել ենք որպես Գրիգորի Խաչատուրովի գործը որպես դատական համակարգի լակմուսի թուղթ ու դրա ակնհայտությունը ես հիմա փորձեմ ցուցաբերել։ Ես հիմա մի հատ շատ կատեգորիկ պնդում կկատարեմ, որ նոյեմբերի 27-ին Գրիգորի Խաչատուրովը կամ պետք է ազատ արձակվի, կամ Հայաստանի Հանրապետությունում դատական համակարգ գոյություն չունի։ Կատեգորիկ պնդումս ու դրա հիմնավորումները փորձեմ շատ հակիրճ տան հարցանը տալ ձեզ, որպեսզի դուք ևս քննարկման առարկա դարձնեք այս հանգամանքը։ Սեպտեմբերի 20-ին ունենք վերաքննիչ քրեական դատարանի որոշում, որով որ արձանագրվել է, որ Գրիգորի Խաչատուրովին հոկտեմբերի 15-ից հետո կալանքի տակ պահելը իրավաչափ չի, եթե ի հայտ չգան նոր ծանրակշիռ հանգամանքներ։ Ընդ որում, դատարանը արձանագրել է, որպեսզի ծանրակշիռ հանգամանքներ չկա, ֆիքսել է, որ հոկտեմբերի 15-ից հետո կալանքի տակ պահելը անօրինական է։ Հոկտեմբերի 4-ին մենք գնում ենք դատարան, այս որոշումը ներկայացնում ենք առաջնացանի դատարանին, դատարանը որոշում է ևս 2 ամսով երկարաձգել։ Այնտեղ ժամերով քննարկում է տեղի ունենում, բացատրում ենք, որ վերաքննիչ դատարանը որպես վերադասացյան արձանագրել է ձեր սխալը նախորդ, որ 3 ամսով եք երկարաձգել, ընդ որում որոշման մեջ ընդհանրապես էլ նշած է, որ դատական սխալը թույլ տվել 3 ամսով երկարաձգելով, այսինքն մինչև նոյեմբերի 15-ը այդ պատճառով նվազեցրել է մինչև հոկտեմբերի 15-ը, դատարանը անդրդվելու այս անգամ 2 ամսով երկարաձգում մինչև դեկտեմբերի 15-ը։ Այս որոշման դեմ մենք ներկայացնում ենք վերաքննիչ բողոք, ու վերաքննիչ բողոքը մակագրվում է նույն դատավորին, ով որ արձանագրել է, որ հոկտեմբերի 15-ից հետո Գրիգորի Խաչատուրովին կալանքի տակ պահելը անօրինական է։ Այսինքն ամսի 27-ին, որով որ որոշումը հրապարակելու է վերաքննիչ դատարանը ամսի 27-ին, վերաքննիչ դատարանին մնում է ընդամենը 1 փաստանել, վերցնել իր նախկինում սեպտեմբերի 20-ին կայացրած որոշումը, տեսնել, թե արդյոք այդ որոշումը պահպանվում է, ի կատար է ածվում, և չարձանագրելու դեպքում այդպիսի գործողություններ, ընդամենը վերահաստատել սեպտեմբերի 20-ի որոշումը։ Ընդ որում, պետք է նաև արձանագրել, որ այդ սեպտեմբերի 20-ի որոշման դեմ, որը որ արձանագրվել էր, որ հոկտեմբերի 15-ն ամինչև օրինական Գրիգորի Խաչատուրովին կալանքի տակ պահելը, ներկայացվել է վճռաբեկ բողոք, ներկայացրել են, որ ընդհանրապես կալանքի տակ չպետք է ենթարկվի, այդ վճռաբեկ բողոքը մերժվել է, ու վճռաբեկ դատարանը հաստատել է, որ հոկտեմբերի 15-ից ավել կալանքի տակ պահելը անօրինական է։ Այսինքն մենք այս իրավիճակում գնում ենք վերաքննիչ քրեական դատարան ամսի 27-ին որոշման հրապարակման, որի պարագայում դատարանի համար ոչ թե իրավաբանություն անելու անհրաժեշտություն կա, այլ ընդամենը մաթեմատիկական կամ վերահաստատելու գործողություն է մնացել, ընդամենը իրականացնել, վերահաստատել սեփական սեպտեմբերի 20-ի որոշումը։ Այս առումով մենք նաև այդ ցանում ենք պետական համակարգի, ընդհանրապես ամբողջ պետական համակարգի, այսպես ասած, մախինայի ճնշումը դատական համակարգի վրա, ու վերաքննիչ դատարանը այս որոշումը չկայացնելու ընդամենը 1 հնարավորություն ունի՝ փախնել որոշում կայացնելուց։ Բայց մենք նաև այդ փախնելու տարբերակները մի քանիսն են, էլի, չգիտեմ, ինքնաբացակներ, որոնք որ այս գործով բացակայում են, կրկին անգամ փորձել այդ որոշում կայացնելու ժամկետը երկարաձգել, այսպես ասած, համազգական դատարան դիմելով եւ այլնով այդ գործողությունները իրականացնել, բայց այս բողոքի պարագայում, այս բողոքի շրջանակներում ոչ մի այդպիսի հիմք չկա,
որովհետև անտրամաբանական կլինի ու այդ առավել քանական հայտ կլինի, որ դատարանները փախնում են որոշումներ կայացնելուց, եթե օրինակ ինքնաբացատ հայտնվի, որովհետև մենք ունեցել ենք դեպք, երբ որ նույն այդ փաստական հանգամանքային վրա մենք առաջին ազանի դատարանում, որ նախկինում դուք որոշում եք կայացրել հարցի վերաբերյալ ինքնաբացատրի հարցի քննարկում տեղի ունենա, բայց դատարանը ինքնաբացարկ այսպես ասած չի հայտնել, դատական համակարգում ընդունված չի նախկինում որոշում կայացնելու հիմքով ինքնաբացարկ հայտնել, այսինքն իրավական հիմքն էլ չկա որոշում կայացնելու, արհեստականորեն պետք է փախնեն որոշում կայացնելուց, կամ ասում եմ պետք է կրկին վերահաստատվի սեպտեմբերի 20-ի որոշումը եւ Գրիգորի Խաչատուրովը նոյեմբերի 27-ին պետք է ազատ արձակվի։ Հակառակի պարագայում ես պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չասենք բարոյական, մարդկային եւ այլ իրավական առումով դատարան գոյություն չունի։ Ոչ մի ողջամիտ անձ չի կարող ինձ բացատրել, ոնց կարող է դատարանը արձանագրի, որ հոկտեմբերի 15-ից հետո կալանքի տակ գտնվել անձի իրավաչափ չի, ընդամենը 2 ամիս հետո ստանա նույն հիմքերով վերաքնիչ բողոք ու տեսնել, որ դեռևս շարունակում է գտնվել կալանքի տակ, հակադիր որոշում կայացնել չկա, ոչ ողջամտության մեջ, ոչ իրավաբանության մեջ, ոչ տրամաբանության մեջ, ոչ տրամաբանությամբ։ Տեսեք, դատավորի ազգանունը կասեմ, վերաքնիչ քրական դատարանի հակակոռուպցիոն ավել շուտ դատանի դատավոր պարոն Հովանիսյանն է եղել որոշում կայացնողը, որ մասնակի է մեր բողոքը բավարարել սեպտեմբերի 20-ին արձանագրելով, ու հիմա ևս պարոն Հովանիսյանի մոտ է գտնվում։ Մենք չենք կարծում, որ պարոն Հովանիսյանը էլի է կրկնում այս գործով դատավորների վարքագիծը, պարոն Ենոքյանը կանդրադառնա, թե ինչպիսին է այս տոտալ ճնշման պարագայում, բայց պարոն Հովանիսյանը էլի է ճնշման պարագայում որոշակի ուշ ժամանակահատվածում, այնտեղ բողոքները մակագրվելուց հետո դատական նիստեր էր հետաձգվում եւ այլն, բայց միակ դատավորն է եղել, որ փոքրի շատ է ինչ որ կամքա դրսեւորել ու այդ 3 ամիսը նվազեցրել է, դարձրել է 2 ամիս, այսինքն ստեղ անձնավորված չի, ստեղ համակարգային այդ ճնշումը, որ ասում են, ոչ թե կոնկրետ անձ դատավորին են ճնշում, այլ համակարգային ճնշում է գնում դատական համակարգի վրա, բայց դատավորներն էլ եմ ասում, պատահական մարդիկ չեն, իրանք գիտակցում են իրավական անբարոյականությունը այս ամենի ինչի, ինչը որ տեղի ունենում Գրիգորի Խաչատուրովի գործով, ու յուրաքանչյուր դատավոր իր որոշումներով փորձում է ինչ-որ, այսպես ասած, հետնահանջի ճանապարհներ թողնել, էլի, դրանց կանդրադառնա պարոն Ենոքյանն ավելի մանրամասն, իմ ասելիքը ընդհանուր առմամբ նա է, որ ստեղ արդեն իրավաբանության հետ գործ չունենք, ստեղ ուղղակի տրամաբանության, ուղղակի սեփական որոշումները հարգելու գործի հետ կապ ունենք, և եթե պետական համակարգը թույլ տա դատավորին ինքնուրույն որոշում կայացնել, դատավորից իրավական գնահատականների արժանացնել էլ չի պահանջվում այս ամեն ինչը, ուղղակի պետք է լինելու, որպեսզի հաստատի իր իսկ կողմից կայացրած որոշումը, եւ ամսի 27-ին Գրիգորի Խաչատուրովը այս շինծու գործով արդեն ազատության մեջ կլինի, էլի։ Տեսեք, կանխավարկված նախատրամադրվածությունը հենց գալիս է դատավորի կողմից կայացրած որոշումներին։ Ես տրամադրվածությունս ու կանխակալությունս, կանխատեսումս պայմանավորում եմ դատավորի կայացրած ու արձանագրած մտքերով։ Ես պատահական չի, որ բերել եմ նույն դատավորի որոշումը, եւ որում վերջինս նշել է կիրառված կալանքի ժամկետը 3 ամիս ժամկետով երկարաձգելու մասով առաջին ազանի դատարանը թույլ է տվել քրեադատավորական օրենքի խախտում։ Հաջորդ կետը, վերաքնիչ դատարանը
վերակնիչ դատարանը տվյալ դեպքում մեղադրյալի նկատմամբ է, որ տվյալ դեպքում մեղադրյալի նկատմամբ կիրառված խափան միջոց կալանավորման ժամկետը 2 ամսից ավել ժամկետով երկարաձգելը չի կարող համարվել իրավաչափ։ Հիմա ես դատարան ակտ ունենալով պետք է արդեն կանխատեսելի լինի իմ համար դատարանը։ Նենց է ստացվել, որ այս վերջին բողոքը, այս արձանագրումներից հետո էլի նույն դատավորի մոտ է մակագրվել։ Արդյոք ես իրավունք չունեմ կանխատեսելու դատավորի իրավական դիրքորոշումների ունենալով, թե ինչ պետք է կայացնի այդ դատարանը որոշումը, որովհետև ստեղ արդեն պատմությունը այդ փայտի երկու ծայրերի մասին է գնում։ Եթե սրան հակառակ որոշում կայացնի, ուրեմն այս որոշումն է արմարինական ձևով կայացրել։ Եթե վերահաստատում է այս որոշումը, այսինքն իրավական տրամաբանություն է դրված եղել այս որոշման մեջ, որը որ վերահաստատվում է, չի կարող երկու երևույթի վերաբերյալ հակադիր դիրքորոշումները երկուսն էլ լինեն իրավաչափ։ Ինչ ասել վերակնիչ դատարանը, ընթերցեցի նոր, հոկտեմբերի 15-ից հետո Գրիգորի Խաչատուրովին կալանքի տակ պահելը իրավաչափ չէ։ Ունենք իրավիճակ, երբ որ Գրիգորի Խաչատուրովը հոկտեմբերի 15-ից հետո պահվում է կալանքի տակ։ Հիմա այդ հարցը իրավաչափ է, թե իրավաչափ չէ, իրի նույն դատավորն է քննարկելու, որը որ ասել է, որ մի անգամ ասել է իրավաչափ չէ։ Այս պայմաններում, եթե ինքը ասի, որ իրավաչափ է, ստացվում է, որ այս որոշումն է թղթի կտոր, այսպես ասած։ Սա է իմ կանխակալության, սա է իմ նախապես կանխատեսելու հիմքը հանդիսանում ու իմ կատեգորիկ արտահայտության պատճառը հանդիսանում։ Ես էլ եմ ասում, կան տարբերակներ խուսանավելու եւ այլնի, բայց հաշվի առնելով պարոն Հովանիսյանի վարքագիծը այս գործի շրջանում, ես չեմ կարծում, որ ինքը կդիմի այդ խուսանավելու գործողությունին, որտեղ վերջ ի վերջո մենք բոլորս էլ սիրում ենք մեր մասնագիտությունը, մենք իրավաբաններ ենք ու այս իրավաբանության համար մենք այս իրավաբանությունը իրականացնելու համար մենք ընտրել ենք այս մասնագիտությունը։ Հիմա եթե պարոն Հովանեսյանը պետքա իրավական դիրքորոշումներ հայտնի, հետո այդ դիրքորոշումները վերահաստատելու ժամանակ հրաժարվի իրիս կայացրած դիրքորոշումներից, դա ինչի համար է սպասում իրավաբանությամբ։ Իմ դիրքորոշումը դա։ Դուք ինչ եք անելու օրինակ, եթե անդրադառնալ Հովանեսյանը